уважаемый Шасович, в горах. И я вижу в этом, в общем, целый ряд урегулирований уже в присутствии нашего азербайджанского коллеги. Я вас сейчас мы с вами обсудим, в том числе у нас в регионе. Вот, ну а потом мы. Спасибо, Николай, за приглашение. На самом деле эти встречи. У нас уже такая сложилась добрая традиция. Հարգելի Սերժ Ազատի, արդեն բարի ավանդույթ է ձևավորվել ձմռանը Սոչիում լեռներում հանդիպել, դա խորհրդանշական եմ համարում։ Մենք այժմ կքննարկենք հայ-ռուսական փոխգործակցության վիճակը, կխոսենք այն մասին, թե ինչպես ավարտվեց անցած տարին։ Այն վատ չի ավարտվել, եւ առևտրաշրջանառության եւ մեր համագործակցության տարբեր տեսանկյուններից, սկսած տնտեսականից վերջածրած ռազմատեխնիկականով։ Եթե խոսելու լինենք ապագայի մասին, ապա բացի ավանդական բիզնեսի զարգացումից, որն առանց այդ էլ ներթափանցում է հայ-ռուսական փոխգործակցության ամբողջ դաշտ, անհրաժեշտ մտածել խոշոր նախագծերի մասին։ Սրտանց ողջունում եմ ձեզ և շատ ուրախ եմ ձեզ կրկին տեսնել Սոչիում։ Այս հանդիպումներն իսկապես դարձել են ավանդական, դրանք շատ օգտակար են։ Շնորհակալություն ձեզ այն ջանքերի համար, որ դուք ներդնում եք Ղարաբաղյան խնդրի լուծման ուղղությամբ։ Իրոք, և այս հանդիպումները, և ձեր ջանքերը, և այն ժամանակը, որ դուք հատկացնում եք այս խնդրի լուծմանը, թույլ են տալիս Հարավային Կովկասում ունենալ քիչ թե շատ վերահսկելի իրադրություն։ Դրա համար էլ դրանք շատ օգտակար են, և բնականաբար սա լավ հնարավորություն է քննարկելու մեր երկկողմ հարցերը։ Ես լիովին ընդունում եմ այն տեսակետը, որ անցած տարին մենք վատ չենք ավարտել։ Ամեն դեպքում մոտավորապես 15% աճել է առևտրաշրջանառությունը, դա էական է։ Շնորհակալություն մեծ նախագծեր քննարկելու պատրաստակամության համար, մեզ համար դա շատ կարևոր է։ Այս հանդիպումներն իսկապես դարձել են ավանդական, դրանք շատ օգտակար են։ Շնորհակալություն ձեզ այն ջանքերի համար, որ դուք ներդնում եք Ղարաբաղյան խնդրի լուծման ուղղությամբ։ Իրոք, և այս հանդիպումները, և ձեր ջանքերը, և այն ժամանակը, որ դուք հատկացնում եք այս խնդրի լուծմանը, թույլ են տալիս Հարավային Կովկասում ունենալ քիչ թե շատ վերահսկելի իրադրություն։ Դրա համար էլ դրանք շատ օգտակար են, և բնականաբար սա լավ հնարավորություն է քննարկելու մեր երկկողմ հարցերը։ Ես լիովին ընդունում եմ այն տեսակետը, որ անցած տարին մենք վատ չենք ավարտել։ Ամեն դեպքում մոտավորապես 15% աճել է առևտրաշրջանառությունը, դա էական է։ Շնորհակալություն մեծ նախագծեր քննարկելու պատրաստակամության համար, մեզ համար դա շատ կարևոր է։